1972 թվականին Atari ընկերությունը թողարկեց աշխարհի առաջին տեսախաղը՝ Pong-ը։ Այն ենիս ներկայացնում էր սեղանի թենիսի պարզագույն մոդել, որում երկու խաղացողները հատուկ վահանակների միջոցով փորձում էին գնդակը նետել մի տարածքից մյուսը, այնպես որ մյուսը չկարողանա այն բռնել։ Այդ պահից արդեն անցել է մոտ 40 տարի եւ տեսախաղեր այլևս այդքան պարզ եւ պրիմիտիվ չեն։ Մենք էլ չենք կառավարում այլևս Մարիոյի տիպի հերոսներին, ովքեր թուպիկից թուպիկ են թռնում ու սունկեր են հավաքում։ Տեխնոլոգիաների զարգացումը բերել է այս ոլորտում մի ահռելի առաջընթացի։ Օրինակ, եթե առաջ տեսախաղերով զբաղվում էին հիմնական 12-ից 15 տարեկան երեխաները, ապա հիմա աշխարհում տիպիկ գեյմերի միջին տարիքը մոտ 35 է։ Կամ եթե առաջ տեսախաղերով զբաղվում էին հիմնական տղաները, ապա հիմա խաղային ինդուստրիայի պոտենցիալ սպառողների մոտ 45%-ը աղջիկներ են։ Տեսախաղերը ներթափանցել են յուրաքանչյուրիս կյանք ինչ-ինչ չափերով, ու նրանք արդեն սկսել են օգտագործվել մի շարք ոլորտներում որպես օժանդակ ռեսուրս։ Օրինակ, տեսախաղերը արդեն մոտ 20 տարի է, ինչ կիրառվում են Ամերիկայի Միացյալ Նահանգների զինված ուժերում որպես կրթվելու միջոց։ Էկրանին Ամերիկայի Միացյալ Նահանգների զինված ուժերի զինվոր է, ով հատուկ տեսախաղի սիմուլյացիայի միջոցով վիրտուալ վայրեջք է կատարում պարաշուտով։ Եվ առասարակ օդաչուների ուսուցումը Ամերիկայի Միացյալ Նահանգներում իրականացվում է այսպիսի սիմուլյատորների միջոցով, որը նրանց թույլ է տալիս խուսափել ավելորդ դժբախտ պատահարներից և մահերից։ Տեսախաղերը նաև սկսել են կիրառվել ուսուցիչների կողմից դասապրոցեսների ընթացքում։ Էկրանին Պորտալ խաղի լոգոն է, որում խաղացողներից պահանջում է կիրառել իրենց ֆիզիկայի գիտելիքները խաղանցնելու համար, եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների ավագ դպրոցի ֆիզիկայի ուսուցիչ Կեմերոն Պիցբուրգը արդեն քանի տարի է, ինչ այս խաղը կիրառում է դասապրոցեսի ընթացքում, եւ նույնիսկ ունի սեփական վեբկայք, որում սովորեցնում է երեխաներին ֆիզիկայի բարդ երևույթները, ինչպիսին է օրինակ իդեալական գազի օրենքը։ Խաղերը ունեն մեծ պոտենցիալ, եթե նրանց համեմատենք այլ ինֆորմացիոն կրիչների, օրինակ գրքերի եւ ֆիլմերի հետ, կհասկանանք։ Գիրքը կարդալիս մարդու ներգրավվածությունը իրադարձությունների մեջ մինիմալ է, մենք չենք տեսնում ոչ մի բան, ծանոթանում ենք իրադարձությունների նկարագրությունների միջոցով, իսկ մնացածը արդեն մտովի ենք պատկերացնում ինքնուրույն։ Ֆիլմերում ներգրավվածությունը կարող է լինել փոքրինչ ավելի մեծ, քանի որ դու դիտորդի դերում ես, դիտում ես կողքից եւ իրադարձությունները վիզուալ ներկայացվում են։ Իսկ խաղում հերոսը հենց դու ես կայացնում հերոսի որոշումները, դու ես ղեկավարում հերոսին, այդ պատճառով խաղում կարծեմ ներգրավվածությունը կարող են ավելի մեծ, քան գրքերում եւ ֆիլմերում։ Բանն այն է, որ մարդիկ, հասարակությունը փորձում է փնտրել այս պոտենցիալի վատ դրսևորումներից, լավին ուշադրություն չի դարձնում։ Օրինակ, եթե Ամերիկայի Միացյալ Նահանգներում որևէ անչափահաս երեխա դուրս գա եւ սկսի կրակել պատահական անցորդների վրա, դրանում ամիջապես կմեղադրեն տեսախաղին եւ տեսախաղեր արտադրողներին։ Բայց երբեք չեն մեղադրի, օրինակ, այդ երեխայի ծնողներին, ովքեր հակառակ տարիքային սահմանափակման գնում են այդ խաղերը իրենց երեխաների համար։ Իհարկե, վատ տեսախաղերը կարող են ազդել մարդկանց, հատկապես երեխաների հոգեբանության վրա։ Այդ դեպքում ինչու չփորձել սովորել տարբերել լավ տեսախաղը վատից, ամենը վատ համարելու փոխարեն, կամ ինչու առասարակ չխաղալ տեսախաղեր, եթե կան վատ տեսախաղեր։ Հատկապես Հայաստանում է այս խնդիրը ակտուալ, քանի որ ծնողներից շատերը արգելում են իրենց երեխաներին խաղալ տեսախաղեր ու առհասարակ տեսախաղերը համարում են մեծագույն չարիք, անգամ ծանոթ չլինելով դրանց։ Միգուցե խնդիրը որոշ չափով կայանում է նրանում, որ Հայաստանում որևէ վերահսկողություն չկա տեսախաղերի հանդեպ, օրինակ ցանկացած 12 տարեկան երեխա կարող է մտնել խանութ եւ գնել 18+ ցուցանիշով խաղ։ Հայաստանում չկան որևէ վերահսկողություն իրականացնող կոմիտեներ, առհասարակ պետական մասշտաբով ոչ մի մոտեցում չի ցուցաբերվում տեսախաղերին, այդ պատճառով այս խնդիրները այդքան անտեսված են, սակայն դա իմ կարծիքով թույլ չի տալիս մարդկանց քննադատել մի բան, որը չեն հասկանում կամ որին ծանոթ չեն։ Մենք պետք է անկախ տեսախաղերի հանդեպ ունեցած վերաբերմունքից գիտակցենք տեսախաղացվածի ուժը։ Կարծում եմ, որ մեդիա ոլորտի ապական կայանում է տեսախաղերի մեջ, ու միգուցե ժամանակակից տեխնոլոգիաները դեռ այնքան էլ զարգացած չեն, որպեսզի ստեղծվեն ուժեղ էմոցիոնալ ինչ-որ արժեքներ սերմանող տեսախաղեր, բայց իմ կարծիքով տեսախաղի պոտենցիալը արդեն անզեն աչքով տեսանելի է, վերջին 40 տարում առաջ խաղացումը նույնպես, եւ ես հավատում եմ, որ կգա մի օր, երբ տեսախաղերը կարողանան թե տալ մարդկանց տեսական գիտելիքներ եւ թե սերմանել նրանց մեջ արժեքներ, միգուցե ոչ պակաս, քան գրքերը եւ ֆիլմերը։ Հուսով եմ, բոլորս կարողանանք ականատես լինել այդ օրվան։ Շնորհակալություն։